Շնորհակալ եմ, սիրելի համախոհներ, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ իմ ամենտեղ ելույթ եմ ունենում, շատ երկար են ստացում ելույթները, որովհետեւ ասելու շատ բան կա, բայց իրականում ամենակարևոր նպատակ էս այցելի ձեզ շնորհակալություն ասելն է, շնորհակալություն ասելը այն բանի համար, որ ես դժվար եւ նույնիսկ դաժան ժամանակներում ամուր եք մնացել, որովհետև գիտեք ամենակարևոր համախոհությունը արձանագրվում է եւ դժվար ժամանակներում, որովհետև երբ որ հեշտ է, երբ որ խնդիր չկա, երբ որ քննադատություն չկա, երբ որ ագրեսիվություն չկա, երբ որ հայհոյանք չկա, երբ որ մեղադրանք չկա, շատ ավելի հեշտ է, հա, նույնիսկ դավաճանություն, բայց երբ որ ժամանակները դժվար են եւ համախոհությունը պահպանում է եւ անցնում է ժամանակի բորսությունը, դա անգին է, դա նույնիսկ հնարավոր չի գնանշել, թե դա ինչ արժի, դա անգին է, թանկարժեք է եւ արժեքը պահպանելու, եւ իրականում սրանով ոչ միայն պահպանվում, այլև մեծանում է, պահպանելու համար ես ուզում եմ ձեզնից շնորհակալություն հայտնել։ Ես ուզում եմ իմանալ, որ սա խոսքեր չեն, սա այն ինչ որ ես զգում եմ իմ սրտում, սա այն ինչ որ զգում եմ, ունեմ իմ մտքում եւ այն ինչ որ ունեմ իմ հոգում, եւ ուզում եմ խոսել նրա մասին, թե մենք ի վերջո վերջին 3 տարվա ընթացքում ինչ ենք արել, ինչ խնդիրներ ենք լուծել 2018 թվականից մինչեւ 19 թվականի ավարտը։ Մենք Հայաստանի Հանրապետությունում 1,200,000 մարդու աշխատավարձ կամ թոշակ կամ նպաստ բարձրացրել ենք, 1,200,000 մարդու։ Իհարկե այս ինֆորմացիան մի քիչ հիմա այնպես չի հնչում, ինչի, որովհետև 20 թվականին կորոնավիրուսի համաճարակը եկավ, իր պրոբլեմները բերեց, հիմա գնաճ ունենք, գնաճային երևույթներ ունենք եւ այդ աշխատավարձերի բարձրացումը այն, որ մարդիկ արդեն զգում էին 2019 թվականին, հիմա իհարկե ոչ բոլորն են զգում, բայց փաստը, որը սա պետք է արձանագրել։ Հաջորդ ինչ ենք արել մենք, հիմա ապրիլի դրությամբ 625,000 գրանցված աշխատատեղ ունենք Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանի Հանրապետությունում մենք նախկին բոլոր ժամանակների համար գրանցված աշխատատեղերի բացարձակ ռեկորդներ են կսահմանել, այսինքն Հայաստանի պատմության մեջ երբեք ավելի շատ գրանցված աշխատատեղ չի եղել, քան կա հիմա։ Այդ աշխատատեղերի մի մասը դուրս է եկել ստվերից, մյուս մասը ուղղակի ստեղծվել է, երկու պարագան էլ կարևոր է, որովհետև ինչ արեցինք մենք, որպեսզի այդ աշխատատեղերը ստվերից դուրս գան, մենք 2018 թվականին ընդունեցինք շատ կարևոր եւ սկզբունքային որոշում, մենք ունենք այդ ժամանակ եկամտային հարկի, այդ այն հարկն է, որը աշխատավարձից է գոյանում, 3 սանդղակ ունենք, 23%, 27% եւ 35% կարծեմ, այս վերջին թիվը կարող է մի քիչ սխալ
ասած լինեմ։ Մենք որոշեցինք, որ մի միասնական եկամտային հարկ պետք է ունենա, եւ 23% սահմանվեց, եւ օրենքով սահմանեցինք, որ առաջիկա տարիներին ամեն տարի որոշակի չափով պետք է իջնի, եւ 2023 թվականին պետք է Հայաստանում եկամտային հարկը լինի 20% համահարթ, կապված աշխատավարձի, անկախ աշխատավարձի չափից։ Ու միևնույն ժամանակ մենք շահութահարկը իջեցրեցինք, դարձնելով 18%, եւ սա ինչ կապ ունի աշխատատեղերի հետ, քանի որ եկամտային հարկը աշխատավարձը բարձրացնելուն զուգահեռ բարձրանում էր, սա երկու էֆեկտ էր ստեղծում։ Նախ գործատուն ինքը խուսափում էր աշխատավարձը բարձրացնելու, որովհետեւ եթե աշխատավարձը բարձրացներ, ավելի շատ հարկային բեռեր գոյանալու եւ իր համար ոչ նպաստավոր վիճակ։ Եվ երկրորդը, այն դեպքերում, երբ որ աշխատավարձը պիտի բարձրացնեին, մարդիկ դա ձևակերպում էին որպես շահույթ, շահույթով հանում էին եւ ծրարով հալիս էին աշխատողին։ Եվ բայց սա աշխատողի իրավունքների նաեւ ոտնահարում էր, որովհետեւ աշխատավարձի գրանցման չափը հետագայում ազդում է կենսաթոշակի վրա։ Այս առաջինը։ Երկրորդը, վարկեր վերցնելիս, երբ որ ինքը պետք է տեղեկանք տանի բանկ, թե ինչքան աշխատավարձ է ստանում, ինքը իրական աշխատավարձի տեղեկանքը չէր կարողանում տալ, եւ վարկային իր հնարավորությունները սահմանափակվում էին, եւ աշխատավարձերի բարձրացման մեխանիզմը բան էր լինում, կանգնում էր։ Եվ այս փոփոխությունը արդեն շատ արագ տվեց իր արդյունքները, որովհետեւ հիմա մենք պաշտոնական աշխատավարձով շատ ավելի բարձր, մոտավորապես 24%-ից ավել միջին աշխատավարձի բարձրացումը տեղի ունեցել, հաջորդը աշխատատեղերի թիվը ավելացել է, եւ շատ կարեւոր մի հանգամանք, հիմա մենք ավելի ցածր եկամտային հարկով ավելի շատ եկամտային հարկ ենք հավաքում, մոտավորապես այս վերջին տվյալներով 4 միլիարդով ավելի հարկ ենք հավաքել։ Պատկերացնեք, հարկի թիվը նվազում է, իսկ հավաքված հարկը ավելանում է, եւ դա ցույց է տալիս, որ մենք շատ ճիշտ տնտեսական քաղաքականություն ենք վարել, բյուջենաշահել, աշխատողնաշահել, գործատունաշահել, որովհետեւ նաեւ շահույթները ավելացել են։ Մենք այս տարիների ընթացքում կառուցել ենք հսկայական քանակությամբ ճանապարհներ, մենք վերջին 3 տարիներին ավելի շատ ճանապարհ ենք կառուցել, քան կառուցվել է վերջին, ասենք օրինակ, 6 տարվա ընթացքում։ Մենք սոցիալական ժողովրդագրության ոլորտում իրականացրել ենք շատ կոնկրետ ծրագրեր, որոնք շարունակական են լինելու, ես դա ուզում եմ ընդգծել հատուկ։ Առաջին երկրորդ երեխայի միանվագ վճարման չափը մենք կրկնապատկել ենք եւ 6-ապատկել ենք, առաջին երեխայի դեպքում 6-ապատկել ենք, երկրորդ երեխայի դեպքում կրկնապատկել ենք։ Մենք գործարկել ենք երեխա ունեցող ընտանիքներին հիպոտեկային վարկի ապահովման ծրագիր։ Այդ ծրագրի էությունը հետևյալն է. Եթե երեխա ունեցող ընտանիքը ուզում է հիպոտեկով վարկ վերցնի, պետությունը աջակցություն է ցույց տալիս այս մասնավորապես հիպոտեկի կանխավճարը վճարելու առումով, որտեղ օրինակ գիտեք, որ կան ընտանիքներ, որոնք սկզբունքորեն կարող են ձեռք բերել բնակարան, բայց այդ հիպոտեկի կանխավճարը վճարելու հետ կապված պրոբլեմներ են ունենում, եւ մենք գործարկել ենք ծրագիր, երբ որ հիպոտեկի կանխավճարի ապահովագրություն ենք ձեռք բերում քաղաքացու համար, եւ այդ ապահովագրության գումարի 90%-ը վճարում ենք։ Հաջորդը, տարբեր կոմբինացիաներ կան, այնտեղ ես ընդհանուր գծագրերով ասեմ, ճշգրտությունը ուղղակի շատ մանրամասների մեջ առանց մտնելու, մարզերի եւ Երևանի միջև իհարկե որոշակի տարբերակում կա արված, երեխայի ծնվելու պարագայում, երրորդ երեխայի ծնվելու պարագայում այդ հիպոտեկային վարկերից մենք միանգամից միանվագ վճարում ենք, այսինքն ոչ միայն քաղաքացին երեխան ծնվելու պարագայում ստանում է միանվագ վճարը, որ այդ 300 000 միլիոն կամ միլիոն ու կես, այլև մենք մայր գումարից հիպոտեկի ծնվեց երեխան, միանվագ ասենք 500 000-ից մինչև 1 միլիոն դրամ մայր գումարից վճարում ենք, փակում ենք, եւ սա ժողովրդական ծրագրերի կարևոր հատվածներից մեկն է։ Հաջորդը, դուք գիտեք, որ շատ կարևոր ծրագիր ենք մենք ներմուծել, երբ որ աշխատող ծնողների մինչև երեխայի մինչև 2 տարեկան դառնալը խնամքի նպաստը
մենք բարձացրել ենք եւ հատկապես գյուղական համայնքներում ենք մենք բարձացել երկու հատ շատ կարեւոր նորամուծություն ենք մտցրել։ Առաջինը գյուղական համայնքներում աշխատող ծնողները, մայրերը երկու տարեկան երեխայի, մինչեւ երկու տարեկան երեխայի նախկինում ստանում էին 18,000 դրամ նպաստ։ Հիմա այդ նպաստի չափը դարձել է 53,000 դրամ։ Այսինքն կրկնակից ավել անգամ ավելացել է երկու տարի աշխատող ծնողների մասին խոսքը։ Հաջորդը, գյուղական բնակավայրերում մենք նույնիսկ չաշխատող ծնողներին նշանակել ենք նպաստ 25,000 դրամի չափով։ Այսինքն մենք ուզում ենք խթանենք, որպեսզի ժողովրդագրության առումով օգնենք մեր ընտանիքներին, ծնողներին, որպեսզի նրանք ավելի թեթև տանեն այն հոգսերը, որոնք կապված են երեխայի ծննդյան հետ։ Կրթության ոլորտում մենք շատ կարևոր փոփոխություններ ենք արդեն ձեռնարկել։ Այս պայծ սկսած մայիսը ավարտվում է, 5 առարկաների ուսուցիչներին հնարավորություն ենք տալիս ներկայանալ կամավոր ատեստավորման։ Այսինքն ատեստավորում որն է, ուսուցիչը գալիս է ասում է, որ ես պատրաստ եմ և առաջարկում եմ, որ դուք իմ գիտելիքը ստուգեք և որոշակի միավորները հավաքում։ Այդ ատեստավորման արդյունքում լավ միավոր հավաքած ուսուցիչները 30-ից 50%-ով ավելի բարձր աշխատավարձ կստանան արդեն 2021 թվականի նոյեմբեր ամսից, և այս պրոցեսը կլինի շարունակական։ Եվ ինչի արդյունքում, ինչով ավարտվելու գործընթացը, ավարտվելու է նրանով, որ կամ մենք դպրոցում ունենալու ենք բարձր աշխատավարձ, կամ չէ, մենք դպրոցներում 3-5 տարվա ընթացքում ունենալու ենք միայն լավ որակավորված և բարձր աշխատավարձ ստացող ուսուցիչներ։ Էլ ինչ ենք արել մենք, մենք գործարկել ենք Հայաստանի Հանրապետությունում մանկապարտեզների և նախակրթարանների զանգվածային կառուցման ծրագիր, որպեսզի ինչպես մենք խոստացել ենք, մենք հիմա այդ պլանի իրագործմանն էին գնում, որ մինչև 2023 թվականը մանկապարտեզային տարիքի բոլոր երեխաների համար լինի հնարավորություն մանկապարտեզ գնալու։ Դուք գիտեք, որ հիմա մենք պրոբլեմ ունենք և Երևանում, և մարզերում ունենք պրոբլեմ, որ երեխաները, որ ուզում են մանկապարտեզ գնան, բայց մանկապարտեզ չկա։ Երևանում հերթերի խնդիր է, բայց մենք բազմաթիվ բնակավայրեր ունենք, որտեղ ֆիզիկապես մանկապարտեզ չկա։ Մենք հիմա սկսել ենք ծավալուն կերպով իրականացնել այդ ծրագիրը։ Էլ ինչ ենք արել, մենք Հայաստանի Հանրապետության առողջապահության ոլորտում իրականացրել ենք շատ կարևոր ծրագրեր։ Գործնականում սրտի ստենտավորման ամբողջ գործընթացը արվում է որոշակի պայմաններում, արվում է պետության հաշվին։ Այսինքն մերեն քաղաքացիները, որ աստված չանի տնից տեղից հեռու ինֆարկտ են ստանում, հիմա փառք Աստծո տեխնոլոգիաները այնքան են զարգացել, որ բուժվում են, բոլորը ստանում են պետ պատվերով սպասարկում։ Հաջորդը, մենք ինսուլտի ստենտավորման ծրագիր ենք իրականացնում։ Ինսուլտը, որ ինֆարկտի նման երկար տարիներ մեզ ամենաշատ տառապանքներ պատճառող հիվանդությունից է, մենք այսօր պետական պատվերով ինսուլտի այդ միջամտության ծրագիր ենք իրականացնում, և ինսուլտ ստացած քաղաքացիներն, ու այնտեղ տարբեր տեսակներ կան, էլ ես բժշկական տերմիններով այդքան չտարբերակեմ, չեմ էլ տիրապետում, որ անկեղծ ասեմ, բայց այն դեպքերում, երբ որ դա հնարավոր է տեխնոլոգիապես, անվճար պետ պատվերի շրջանակներում մենք միջամտություն ենք։ Դա ինչ նշանակում ժողովուրդ, որ մարդը, երբ որ ինսուլտ է ստանում նախկինում, որոշակի տեսակներ կա, որ չի լինում, դե հիմա չի զարգացել տեխնոլոգիաները, բայց գրեթե դեպքերի 90%-ում մարդը անպայման վերադառնում է ինչ-որ մի ֆիզիկական մի թերության, թևներ թույլ է լինում, ոտներ թույլ լինում։ Հիմա տեխնոլոգիան զարգացավ, և այս ծրագիրը մեկնարկել է 2019 թվականին, նախկինում Հայաստանում դա չի եղել։ Հիմա ոնց որ սրտի ստենտավորումնա, մտնում են գլխուղեղի անոթների հետ հատվածում ստենտ են դնում, դե ինսուլտ էնա, որ խցանվում է անոթը, և մարդը լիարժեք վերադառնում, այսինքն իր վրա ոչ ինսուլտի որևէ հետևանք չի երևում։ Էլ ինչ են կարել առողջապահության բնագավառում, մենք ժամկետային զինծառայողների ծնողների բուժսպասարկումը ամբողջությամբ իրականացնում ենք պետպատվերի շրջանակում, և սա մենք արել ենք
սա ոչ միայն սոցիալական ծրագիր է, այլև անվտանգային ծրագիր է, որովհետև մենք ասել ենք, որ զինվորը երբ որ սահմանին կանգնած է, ինքը մտածում է, որ բա հիմա իմ հայրը կամ մայրը, որ հիվանդացան, բա ով է իրանց հոգսերը հոգալու։ Մենք մեր զինվորների, ժամկետային զինծառայող զինվորների ծնողներին ասցինք հետևյալ, ասցինք սիրելիներս, զինվորներին, դուք ձեր ծառայությունը իրականացնեք, ձեր ծնողների հետ կապված, երբ որ խնդիր կլինի, պետությունը այդ հարցերը կհոգա, և ժամկետային զինծառայողների ծնողները պետպատվերի շրջանակներում են իրականացնում այդ ծրագիրը։ Էլ ինչ ենք արել, Հայաստանի Հանրապետությունում 0-18 տարեկան երեխաների հիվանդանոցային սպասարկման ծրագիրը անվճար է կատարյալ։ Այսինքն 0-18 տարեկան երեխան, եթե ինքը հիվանդանոցի հետ խնդիր ունեցավ, պետությունը վճարում է ամբողջությամբ։ Նախկինում այս ռեժիմը գործում էր մինչև 7 տարեկան երեխաների համար, մենք դա դարձրել ենք մինչև 18 տարեկան երեխաների համար։ Եվ ուզում եմ, բայց ստեղ մի հատ թերություն կա, էդ էլ եմ ուզում ասեմ, որ հիմա այս ծրագիրը, որ կա, ընդհանրապես Հայաստանում պոլիկլինիկաները ցավոք սրտի թեր զարգացած են, բայց հիմա այս ծրագիրն էլ, որ կա, ծնողները այն նույնիսկ այն քերծվածքը, որ կարող են տանել պոլիկլինիկայում վիրակապանել, տանում են հիվանդանոց։ Նու այստեղ վատ բան չկա, բայց մյուս կողմից էլ հիվանդանոցները մի քիչ ծանրաբեռնվում են, որովհետև մասնագետներ են, իրանք պետք է զբաղվեն այն դեպքերով, որոնք որտեղ ուրիշտեղ հնարավոր չի, դրա համար ես ուզում եմ առիթից օգտվեմ մեր ծնողներին կոչ անել, որ այն դեպքերը, որ ակնհայտորեն պետք չի տանել հիվանդանոց, խնդրում ենք տանեք պոլիկլինիկա ամբուլատոր բուժման, մանավանդ որ այդտեղ նույնպես այդ ծառայությունները իրականացնում, այդ ծառայությունները իրականացվում են անվճար։ Էլ ինչ ենք արել մենք վերջին 3 տարիների ընթացքում, շատ կարևոր եմ համարում մի վիճակագրություն, երբ որ 0-18 տարեկան երեխաների առողջական խնդիրների հետ կապված խոսեցինք, մենք ունենք ևս մի աղետալի վիճակագրություն, որի մասին միջև հիմա չեմ խոսել, բայց դրա մասին էլ ա պետք խոսել։ Մենք ինչ փաստի առաջ ենք կանգնում, ժողովուրդ, ուրեմն մեր 18 տարեկան տղաների 60%-ը ունի առողջական խնդիր, 60%, դուք պատկերացնում եք այդ ինչ թիվը, 60%-ը ունի առողջական խնդիր։ Եվ սա լուրջ պրոբլեմա, և բայց այդ առողջական խնդիրի միջալոց նաև ինչ է կապված, որ մեր դպրոցներում օրինակ ֆիզկուլտուրայի բան չկա, ֆիզկուլտուրայով զբաղվելու պատշաճ շատ դպրոցներում կամ չկա, շատ տեղերում էլ կա, որ անլուրջ են վերաբերվում ֆիզկուլտուրայի դասերին, դե հա լավ դա երեխան ինչի թո գնա բան զբոսնի եւ այլն, բայց ճիշտ չի դա բերում է շատ ծանր հետևանքներ, եւ դրա հետևանքն է, որ արդեն երկար տարիներ մեր 18 տարեկանների 50%-ը ունեն խնդիրներ, առողջական խնդիրներ, ու այդ խնդիրները բավականին լուրջ են, եթե իրանք արձանագրվում են, այսինքն այս բան չէ, որ կարելի է նաև չնկատել։ Եվ մենք ինչ ենք արել, մենք 2019 թվականին մարզադպրոցներին և դպրոցների համար ձեռք ենք բերել այնքան մարզագույք, մենակ 2019 թվականին, որ վերջին 7 տարիների ընթացքում միասին բոլոր ձեռքբերումներից շատ ավելի շատ է։ Հաջորդը էլ ինչ ենք արել մենք, մենք լուծել ենք երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում անլուծելի թվացող հետևյալ խնդիրը՝ բենաշնորները։ Հայաստանի Հանրապետությունում բոլորդ էլ գիտեք, որ ներկրելու, արտահանելու հետ կապված եղել են բազմաթիվ պրոբլեմներ, քվոտաներ են եղել, թույլտվություն եւ այլն։ Մենք վերացրել ենք մենաշնորը։ 2018 թվականի մայիսից հետո Հայաստանի Հանրապետության որևէ գործարար չի կարող ասել, որ իրեն թույլ չեն տվել ապրանք ներկրել Հայաստանի Հանրապետությունում, չի կարող լինել այդպիսի բան ուղակի։ Բայց ես ուզում եմ նաև հետևյալը բան անեմ,
ինչ էի ասում, սպասեք ինչ էի ասում. Մենաշնորները վերացել ենք, չկա տենց դեպ, չկա, որ ներկրման կամ արտահանման, հա, են էի ասում, հիմա մենք գնաճային պրոբլեմ ունենք, իրականում ունենք, եվ այդ գնաճի պրոբլեմը կախված է նաև միջազգային գներով, բայց ես ուզում եմ ձեզ մի այսպիսի վիճակագրություն ասեմ, 2019 թվականին ամբողջ աշխարհում արձանագրվել է պարենի գների աճ, Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է պարենի գների անկում, ինչի շնորհիվ, որովհետև մենք մենաշնորները վերացրել էին, եւ մարդիկ այն սննդատեսակը, որ նախկինում չէին կարողանում ներկրել եւ ներկրում էին մոնոպոլիստները իրանց գնային նշաձողերով, ներկրեցին եւ մենք 2019 թվականին ի հեճուկս ամբողջ աշխարհում տեղի ունեցող պրոբլեմների Հայաստանում գնանկում տեղի ունեցավ գնաճի փոխարեն։ Էլ ինչ ենք արել մենք 2018 թվականի դրությամբ, Հայաստանի Հանրապետության կառավարությունը 18 թվականի մայիսի դրությամբ 270 միլիարդ դրամի պարտ կա ունեցել բիզնեսին, այսինքն միջին, մանր եւ խոշոր բիզնեսին պարտ կա ունեցել, ինչի որ այդ մարդիկ ավել հարկեր են վճարել ամենատարբեր պատճառներով պետության, մեկին խնդրել են, մեկին սպառնացել են եւ այլն եւ այլն։ Այստեղ կարևորն է նա, որ 270 միլիարդ դրամ տնտեսությունից դուրս է եկել, որ պետք է գնար դառնար ներդրում եւ այլն եւ այլն, պետությունը վերցրել է բյուջեի մուտքերը ապահովելու համար, եւ մենք 270 միլիարդ դրամը այսօրվա դրությամբ արդեն զրոյացրել ենք։ Հայաստանի Հանրապետությունը, կառավարությունը, գործարարներին ունի 0 դրամի պարտք, 0 դրամի պարտք։ Էլ ինչ ենք արել մենք, որպեսզի ինստիտուցիոնալ լինի այս ամեն ինչը։ Դուք գիտեք, նրանք ովքեր բիզնեսով զբաղվում են, գիտեն, որ արտահանման պարագայում պետությունը պարտավոր է վերադարձնել ավելացված արժեքի հարկը, որովհետև ավելացված արժեքի հարկը ներսում գոյացող հարկ է։ Ուրեմն 2018 թվականի դրությամբ ըստ օրենքի այդ հարկը պետք է վերադարձվեր 6 ամսվա ընթացքում, այսինքն մարդը իր ստանալը կստանալու համար պետք է 6 ամիս սպասել։ Մենք եկանք 2018 այդ պարագայում, նույնիսկ այդ պարագայում 270 միլիարդ պարտքը կուտակվել էր այդ պարագայում, որտեղ փաստացի շատ դեպքերում չէր տրվում, ով էր տված փողը, ով էր հետ տալիս, անեն չէր, որ ընդհանրապես չէր տրվում, հանկարծ սխալ չհասկանաք, բայց փաստն է նա, որ այդ 270 միլիարդը կուտակվել է։ Մենք եկանք 2018 թվին, այդ 6 ամիսը դարձրեցինք 3 ամիս, այս վերջերս էլ ընդունված փոփոխությամբ մենք դա դարձրինք մի ամիս, այսինքն գործնականում էլ պարտք տեղի չի ունենում, եւ շատ կարեւոր է, որ մենք այս առումով բիզնեսին, կառավարության բիզնեսին ունեցած պարտքը ընդհանրապես զրոյացրել ենք, եւ կարելի է այլի շարունակել թվարկումը, թե մենք այլ ինչ փոփոխություն մենք այս ընթացքում տասնյակ հարյուրավոր դպրոցներ, մանկապարտեզներ ենք նորոգել, հիմնանորոգել, կառուցել, որը նախորդ համեմատելի ժամանակների հետ, եթե համեմատենք, անգամներով են ավելի։ Մենք տասնյակ միլիարդ դրամների սուբվենցիոն ծրագրեր ենք իրականացրել Հայաստանի Հանրապետության համայնքներում, ջրագծեր են վերանորոգվել, լույսը անցկացվել եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ես ես ամեն ինչ ինչի համար եմ ասում, ես էլ չեմ ասում, որ մենք, ցավոք սրտի այս թեման մեզ համար շատ մեծ դառնություն ունի, բայց մենք 2019 թվականի, 20 թվականի դրությամբ լուծել էինք մի հարց, որը շատ երկար տարիներով չէր լուծվել, դա զինվորներին պատշաճ ծննդով ապահովելու խնդիրն է։ Ցավոք սրտի պատերազմի բերումով հիմա այս թեման շատ մեծ դառնություններ ունի իր մեջ, բայց կարևոր է դա արձանագրել։ Էլ ինչ ենք արել մենք, մենք եկել ենք եւ դատաիրավական համակարգում իրականացված փոփոխությունների արդյունքում այսօր Հայաստանի Հանրապետությունում կալանավորված անձանց թվի
ռեկորդա նվազագույն մինիմումի իմաստով Հայաստանի Հանրապետության պատմության մեջ երբեք ավելի քիչ թվով կալանավոր չի եղել եւ դատապարտված անց քան այսօրը հաջորդ էլ ինչ են կարել մենք քրեակատարողական հիմնարկներում սննդի նոր համակարգ ենք ներկրել եւ քրեակատարողական մարդ եթե քրեակատարողական հիմնարկեր ընկնում ու տնից տեղից հեռու բայց իրա հետ ընկնում էին նաեւ հարազատները որտեղ սննդից սկսած հաց ու ջրից սկսած ամեն ինչ պետքա տային այսօր քրեակատարողական հիմնարկներում պետությունը իր կալանավորված անձին եւ դատապարտվածին այնպիսի սնունդ է տալիս որը ուտելը ոչ միայն ամոթ չէ այլ դա արժանապատիվ սնունդ է եւ նրանց հարազատները ստիպված չեն այդ նեղ պայմաններում միհատել բան անել հա ուտելիքի հարց լուծել եւ ես չեմ ուզում ես շարքը թվարկել եւ ուզում եմ սա շատ կարեւոր է որտեղ աղմուկի մեջ երբեմն մոռացվում է եւ նաեւ աղետաբեր իրադարձությունների բերումով մոռացվում է այն հսկայածավալ բարեփոխումները, որ այս ընթացքում մենք արել ենք Հայաստանի Հանրապետություն։ Իսկ այս փոփոխությունների ծավալը հսկայական է։ Այսօր մարդիկ, գիտեք ինչ շատ հետաքրքիր բաներ կա, որ մտքով չի էլ անցնի։ Այսօր գնում են գյուղերում հարցումներ են անում, ընդդիմադիր լրատվամիջոցներ են անում։ Եվ մարդիկ պատասխան են տալիս, ասում են, մենք ազատ ապրում ենք, մենք ազատություն ենք ստացել։ Սա է շատ կարևոր բան է, որովհետև իրենք գիտեն, որ ոչ մի կրիմինալ չի կարող գալ իրենց նկատմամբ այլ վերաբերմունք ցույց տալ, եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ խնդիրը հետեւյալն է, բայց նաեւ մենք կանգնել ենք շատ մեծ աղետի առաջ ենք կանգնել։ Եվ սկզբունքային հարցը հետեւյալն է. արդյոք մենք ենք այդ աղետը բերել Հայաստանի Հանրապետության գլխին, թե դա երկար տարիներ ձևավորված աղետ է եղել, որը մեր ժամանակներում անխուսափելիորեն պայթել է։ Իհարկե, Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ հարցի պատասխանը տվել է, բայց նաև ես չեմ ուզում հիմա այն ինչ որ նոր նուբարաշենու մասցի ամեն ինչ հերարցակված է, ես ուղղակի չեմ ուզում բոլոր տեղերը նույն տեքստը կրկնել, բայց իրոք իմ համոզմունքը եւ վերլուծությունը այն է, որ այդ աղետը այդ պատերազմը անխուսափելի էր։ Ինչու էր անխուսափելի? Որտեղ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը երբեք չէին կարողանալու համաձայնեցնել Ղարաբաղի հարցի կարգավորման մի տարբերակ, որը փոխադարձաբար ընդունելի է։ Եվ ես ուզում եմ ձեզ համար էլի ասել, որ ասենք օրինակ նույն մեր նախկին բանակցողները, երբ որ ասում են, որ այ մենք բանակցում էինք, ընդունելի տարբերակ էին գտել, այն ինչ որ իրանք բանակցել են, դա իմ գնահատականը միանշանակա, եւ եթե ես Նուբարաշենի ելույթում շատ մանրամասն եմ ասել, չեմ ուզում նորից նույն տեքստը կրկնել, իմ Facebook-յան էջով դա հեռարձակվել է, ում հետաքրքիր է, խնդրում եմ նայեք, դա Ղարաբաղը Ադրբեջանի կազմում թողելու բանակցային փաթեթ է եղել միանշանակ։ Եվ սա իմ համոզմունքն է, եւ կասկած չունենակ, եթե ես տեսնեի, որ շատ թե քիչ արժանապատիվ լուծման հնարավորություն եւ հավանականություն կա, հավանականություն կա, ես այդ պատասխանատվությունը կվերցնեի ինձ վրա, որովհետև ոչ մի բանի առաջ չէի կանգնի։ Ես ինչպես նոյեմբերի 9-ին էլի մոտավորապես նույն կարգի պատասխանատվություն վերցրել եմ հանուն մեր 30,000 զինվորների կյանքը փրկելու եւ հանուն Ղարաբաղի մեր այսօր ունեցած հատվածը փրկելու, ես այդ պատասխանատվությունը կվերցնեի, բայց ես ուղղակի տեսնում էի, որ չկա այդ հնարավորությունը։ Մենք խաղաղ ճանապարհով կորցնելու ենք ամբողջը եւ դեռ մի բան էլ ավելի։ Բայց ես հիմա ուզում եմ ասել նաեւ, որ մեր տեսլականը շատ կարեւոր է, թե մենք ինչ ենք ուզում, ուր ենք ուզում առաջնորդենք մեր երկիրը։ Մենք ուզում ենք մեր երկիրը առաջնորդենք դեպի խաղաղ զարգացման մի դարաշրջան։ Մեզ խաղաղության դարաշրջան է պետք։ Եվ մենք այսօր իհարկե այդ խաղաղությունը չի կարող լինել եւ չպետք է լինի Հայաստանի շահերի իհեճուկս Հայաստանի շահերի, որտեւ դա խաղաղություն չի։ Բայց նաև մենք պետքա ջանք գործադրենք, որպեսզի այդ խաղաղ զարգացման դարաշրջանը ունենանք։ Այստեղ ավակ սերնդի ներկայացուցիչներ են եւ իրանք սեփական ձեռքերով եւ փորձով են տեսել, թե այդ խաղաղ զարգացման ժամանակաշրջանում խորթային Հայաստանը ինչ բարձունքների է հասել։ Բայց դրա համար պետք են մեզ խաղաղ զարգացման դարաշրջան կոմունիկացիաների բացում եւ որպեսզի ժողովրդի ստեղծագործ ներուժը բացվի, զարգանա, բայց դրա համար դա անհնար է առանց կրթության ոլորտի բարեփոխումների, դա անհնար է առանց կոմունիկացիաների բացման։
եւ դա անհնար է առանց ժողովրդական լեգիտիմ իշխանության հաստատման։ Եվ ես էլի ուզում եմ վերադառնալ մի թեմայի, որի մասին այսօր եմ խոսել։ Մեզ շատ ասում են, բայց 3 տարվա ընթացքում ինչու սրան չդատեցիք, ինչու նրան չդատեցինք եւ այլն եւ այլն։ Ես դրա հետ կապված մի քանի բացատրություններ եմ տվել եւ գիտեմ, որ այդ բացատրություններից ոչ բոլորն են ընդունելի եւ ընկալելի ձեր կողմից։ Բայց ես ուզում եմ ուրիշ բան առաջարկեմ, ուրիշ բանաձև առաջարկեմ։ Ես կարծում եմ, որ այս ընտրությունները առանձնահատուկ են հենց դրանով, սրանք դատավարություն ընտրություններ են։ Եվ նրանց, ում մենք դուք կարծում էիք, որ պիտի դատեինք ու չենք դատել, այս ընտրություններում դուք ինքներդ հնարավորություն ունեք դատել։ Եթե դուք գտնում եք, որ մենք Քոչարյանին պիտի դատեինք ու չենք դատել, դուք այս ընտրությունում հնարավորություն ունեք դատել նրան, ձեր դատը անել։ Ձեր դատը անել եւ առնվազն քաղաքական մակարդակում կայացնել ձեր դատավճիռը 1999 թվականի հոկտեմբերի 27-ի համար, կայացնել ձեր դատավճիռը 2008 թվականի մարտի 1-ի համար, կայացնել ձեր դատավճիռը Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողնելու համար, կայացնել ձեր դատավճիռը ժողովրդական իրավունքը ուտարելու համար, որովհետև ընտրությունների արդյունքները առնվազն շատ կասկածելի են եղել, եւ սա չի վերաբերվում մենակ Քոչարյանի, սա վերաբերվում է նաեւ ինձ, ժողովուրդ։ Դուք ունեք հնարավորություն իմ բոլոր արած եւ չարածների համար դատել ինձ եւ ասեմ, բացառիկ իրավիճակ է ստեղծվել։ Սա մի ընտրություն է, որին մասնակցում են Հայաստանի բոլոր ժամանակների բոլոր ղեկավարները։ Դուք ունեք հնարավորություն անել օբյեկտիվ դատ եւ տալ ձեր օբյեկտիվ գնահատականը։ Ինձնից սկսած Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, եւ անեք ձեր օբյեկտիվ եզրահանգումը։ Սա շատ կարեւոր է եւ ըստ էության այս ընտրությունների կոնտեքստը հենց այդպիսին է։ Այո, ես ասում եմ, որ այս պատերազմը, Միչայլոց ասել, մենք մեղավոր ենք այս պատերազմի մեջ։ Չէ, մենք իրականում, ես ասեմ ձեզ, ինչի մեջ ենք մեղավոր։ Ես ձեզ նկարագրեցի։ Ես ձեզ նկարագրեցի մի իրավիճակ, երբ որ իմ հանդիպման սկզբում ես ասացի, թե մենք ինչ ենք արել։ Եվ ես վերջերը շատ կարևոր մի բան արձանագրվեց, եւ այդ արձանագրումը հետեւյալն է։ Որ Լևոն Տեր-Պետրոսյանը իր վերջին հարցազրույցի մեջ ասեց հետեւյալ, ասեց, Ռոբերտ Քոչարյանը ասում էր, որ ադրբեջանցիներն էին մերժում բոլոր առաջարկները կարգավորման։ Եվ ինքն էլ մեկնաբանեց։ Ասեց, ինչի են մերժում, որովհետեւ տեսնում են, որ ժամանակը իրանց օգտին է աշխատում։ Եվ հիմա եկեք այդ տրամաբանությունը միացնենք, ժողովուրդ։ Ադրբեջանը նայում է, ինքը պատրաստ է պատերազմին։ Այո, ինքը որոշակիորեն եկել պատրաստվել է պատերազմին։ Բայց տեսնում ա, որ իր ժամանակը, այդ ժամանակում Հայաստանի դիմակայությունը նվազում է։ Հետևաբար, եթե այսօր կամ եթե 5 տարի հետո այդ դինամիկայի համաձայն Հայաստանը ավելի թույլ է լինելու, քան այսօր, ի՞նչ իմաստ ունի պատերազմ սկսել այսօր։ Պատերազմ պետք է սկսել 5 տարի հետո, երբ որ ինքը ավելի թույլ կլինի։ Եվ հետևաբար, պրոբլեմը հետևյալի մեջ է։ Պատերազմը սկսել է այն ժամանակ, երբ որ տեսել է Ադրբեջանը, որ Հայաստանը 5 տարի հետո կլինի ավելի ուժեղ։ Սա է ամբողջ խնդիրը։ Իհարկե, COVID-ի կոնտեքստը շատ էական է, ասենք 2010-ը, Եվ ընդ որում, սա շատ կարևոր է։ Այսինքն, մենք մեղավոր ենք պատերազմի մեկնարկի մեջ այնքանով, որ եւ Ադրբեջանը, եւ Հայաստանը, եւ հայությունը, եւ միջազգային հանրությունը տեսելա, որ Հայաստանում տեղի են ունենում որակական փոփոխություններ։ Եվ Հայաստանը մի տարի հետո, 2 տարի հետո, 3 տարի հետո ավելի ուժեղ լինելու, քան այսօր։ Հետևաբար, պատերազմը պետք է սկսել այսօր։ Սա է պարզ տրամաբանությունը։ Եվ ըստ էության, սա ինչ որ առումով անուղղակիորեն մեր մեղքն է, որ Հայաստանում որ Ղարաբաղում պատերազմ է սկսել։ Բայց ես ուզում եմ ասել հետևյալը։
որ մենք պիտի օր առաջ պատերազմների էջը Հայաստանի Հանրապետության համար փակենք եւ դրա հնարավորությունը կա եւ այսօր ես արել եմ հայտարարություն որ Յակը Մինսկի խմբի համանախագահները տվել են կոնկրետ առաջարկ թե ինչպես ոչ ուժային եղանակով լուծել հայ-ադրբեջանական սահմանի սոտք խոզնավար հատվածի խնդիրը եւ ես ասել եմ որ միանշանակ ընդունում եմ համանախագահների այդ առաջարկը եւ առաջարկում ենք որ երկուստեք զորքերը հայլայն ձևով հետ քաշվեն մշտական տեղակայման վայրեր եւ միջազգային գործընկերների աջակցությամբ մենք սկսենք Հայաստանում հայ-ադրբեջանական սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքները եւ մենք այս ամեն ինչը անում ենք այս կարգախոսի ներքո ապագա կա այո որ այսօր պայքարը դրա մեջ է մի մասը կասկածի տակա դնելու ապագա լինել չլինելը մի մասը այսինքն մի մասը հաստատելու է որ ապագա կա մի մասը կասկածի տակա դնելու մենք ասում ենք ապագա կա բայց էլի ասում ենք որ այդ ապագան օդից չի ընկնելու այդ ապագայի վրա մենք պետք է աշխատենք որովհետև այսօրը ինչ ենք անում այսօր կանխորոշում է թե ինչպիսին է լինելու ապագան 5 տարի հետո 10 տարի հետո եւ ես երբ որ եկա մեր երեխաներից մեկը ես նվիրեց ինձ ասելով որ սա կարծեմ կոչվում է երջանկության հաջողության եկեք անվանենք սա ապագայի ծառը որը այսօր ես ծառը մենք պետք է այնպես մշակենք որ այդ երեխան եւ իր ասերունդը չափահասության տարիքի հասնելիս ունենա այն ապագան որի մասին մենք հիմա երազում ենք սա շատ կարեւոր է սա շատ կարեւոր է մեր ներքան պետք է մենք կառուցենք ապագայի մասին ոչ միայն երազելով այլև այս ապագան կառուցելով եւ հետեւաբար ես այս սիմվոլը եւ այս ուղերձը ինձ հետ տանում եմ եւ բարիս բուն իմաստով եւ բարիս փոխաբերական իմաստով այն երազանքը որ մեր անունը ինչ է չէ հա հաջողության ծառ։ Չէ, տղայի անունը հարցնես։ Դա տղայի անունը չենք հիշում։ Այս ապագայի ծառը խնամվի, մշակվի եւ փթի եւ ես համոզված եմ, որ այդ ապագան մենք իրար հետ կառուցել ենք։ Եվ սրա համար ես ակնկալում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առնվազն 60% առաջիկա ընտրություններում կքվյարկի քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին։ Որովհետև հենց 60%-ն այն նշաձողը, որ մեզ թույլ է տալու ընտրություններից այդ ոմանք խոսում են հետընտրական, չգիտեմ ինչ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հնարավորություն ունեն իրենց քվեով բոլոր դավադիր պլանները Հայաստանի Հանրապետության դեմ ուղղված ձախողելու։ Էնպես որ իմացեք, որ ձեր ամեն ձայնը այս հարցում որոշիչ է լինում։ Կրկին շնորհակալ եմ, կրկին սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ապագա կա, ժողովուրդ ջան, ապագա կա։ Բանը, ես երթում եմ, կարդալու եմ ես։
մատ ափխատները համաճարներից գծը բացի մնում ասել վրաստան այդ դիրքորոշ ունենա որ բոլոր գծերը պետք է բացվեն ծերնի քեզ այս այս բանը Շնորհակալ եմ ժողովուրդ ջան, ծավալ։